Շանթը հրուստանեկերության եթերը շարունակում է ավտոշքերթ հաղորդաշարը։ Ձեզ հետ Երևան Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Թվականի գարնանը գերմանական Porsche ընկերությունը Շանհայի միջազգային ավտոսալոնում ներկայացրեց Panamera մոդելը։ Անցել է արդեն համարյա 4 տարի եւ ժամանակը եկել է, որպեսզի Panamera-ն ավտոսիրող հասարակությանը ներկայանա թարմացված տեսքով։ Այդ պատճառով էլ Porsche ընկերությունը հավաքել է ավտոմոբիլային ժուրնալիստերին Պորտուգալիայում, որպեսզի ներկայացնի իր թարմացված Panamera-ն։ Ավտոշքերթ հաղորդաշարը նույնպես մասնակցում է այս միջոցառմանը եւ մենք ձեզ հետ միասին այսօր կտեսնենք թե ինչպիսի նորություններ կան գերմանական այս հիանալի մեքենայի վրա։ Նոր Panamera-ի ծանոթության համար կազմակերպիչները կատարել էին թերևս լավագույն ընտրությունը։ Պորտուգալիան իր հիանալի ճանապարհներով եւ գեղեցիկ բնությամբ կարծես հատուկ ստեղծված լիներ թարմացված եւ կատարելագործված Porsche-ների համար, ցուցադրելու այն բոլոր նորարարական լուծումները, որոնք իրականացվել էին գերմանացի ավտոմասնագետների կողմից։ Մեր տրամադրության տակ էին մի քանի Panamera 4S, SE Hybrid Turbo եւ երկարացված թափքով Turbo Executive տարբերակներ, որոնք էլ կհանդիսանան մեր տրանսպորտային միջոցները երկօրյա փորձարկումների ընթացքում։ Ուրեմն, հարմար տեղավորվենք մեզ հատկացված մեքենաներում եւ առաջ դեպի անհայտ ճանապարհներ եւ մայրուղիներ, որտեղ էլ կբացահայտենք թարմացված Panamera-ների ընթացային դինամիկ հատկությունները, ինչպես նաեւ հարմարավետությունը յետևի նստատեղին եւ իհարկե վարման հաճույքը, որով անկախ մոդելից առանձնանում է գերմանական այս յուրահատուկ մակնիշը։ Այմ մենք դուրս եկանք Լիսաբոնից եւ արդեն այրուղու վրա ենք, որը մեզ տանել է դեպի Էվորա քաղաքը։ Ճանապարհներն, ինչպես նկատեցիք, շատ լավ վիճակում են, տեղ-տեղ նույնիսկ իդեալական, ինչն անկասկած տրամադրում է արագ վարման։ Մանավանդ մեր տրամադրության տակ բազմահարյուր ձիաուժերով համալրված արագընթաց եւ ներկայացուցչական մեքենաներ են, որոնք հարյուրավոր կիլոմետրեր ի վիճակի են հաղթահարել մեկ շնչով։ Պորտուգալիայում առավելագույն արագությունը մայրուղիներին սահմանափակված է 120 կմ, սակայն այստեղ թույլատրվում է 19 կմ շեղում, այսինքն մենք կարող ենք երթևեկել 139 կմ արագությամբ և ոչ ոստիկանները, ոչ էլ արագաչափ սարքերը չեն ֆիքսի այդ արագությունը։ Porsche-ի թարմացված այս տարբերակն ասպարեզ է հանվել բոլորովին վերջերս 2013-ի գարնանը։ Չնայած արտաքին աննշան տարբերություններին, facelift-ի ենթարկված տարբերակը տեխնիկապես ավելի լուրջ վերանայման է արժանացել, ինչը Porsche-ի ներկայացուցիչներին հնարավորություն է տալիս պնդելու, որ մեր առջև Panamera-ի երկրորդ սերունդն է։ Porsche Panamera-ն ավտոսիրող հասարակությանը ներկայացվեց 2009 թվականի ապրիլին Շանհայի ավտոսալոնում։ Պետք է ասել, որ այս մոդելի նախորդել էր բավականաչափ ինտրիգային մարքեթինգային արշավ, որով Porsche-ն փորձում էր հետաքրքրություն առաջացնել ավտոսիրողների մոտ իր առաջին ներկայացուցչական մոդելի վերաբերյալ։ Սկզբում հրապարակվում էին Panamera-ի արտաքինի առանձին դետալների լուսանկարներ, իսկ հետո Շանհայի ավտոսալոնի նախորյակին, որտեղ պետք է պաշտոնապես ցուցադրվեր Panamera-ն, կազմակերպեց նրա նախացուցադրությունը Շանհայի երկնաքերերից մեկի վերջին հարկում,
որի համար մեքենան ուղայազ դիրքով մի կերպ խցկելով վերելակ հասցրին 94-րդ հարկ։ Այդպիսի մարքետինգային հնարքներով Porsche-ն ամեն կերպ ինտրիգ էր ստեղծում իր ներկայացուցչական Անդրանիկ մոդելի համար։ Ներկայացուցչական դասը Porsche-ի համար ըստ էության մի նոր դաս էր, քանի որ մինչ այդ ընկերությունը արտադրում էր 911-ը, Cayman-ը եւ ավելի ուշ արդեն 2000-ական թվականներին կատարել էր իր ամենագլխավոր քայլերից մեկը, ասպարեզ էր հանել Cayenne ամենագնացը։ Cayenne-ը Porsche-ի համար դարձավ բավականաչափ հաջող նախագիծ, որը թույլ տվեց էականորեն բարելավել ընկերության իրավիճակը եւ հաստատվել ներկայացուցչական ամենագնացների դասում։ Panamera-ն պետք է ամրապնդեր այս հաջողությունը եւ 2009 թվականին մեքենան ներկայացրեց հասարակությանը, դեռևս Porsche-ն չգիտեին թե ինչպես կդիմավորի ավտոսիրող հասարակությունը։ Պետք է ասել, սակայն, որ հաշվարկները արդարացան եւ Panamera-ն ընդունվեց ապահոված գնորդների շրջանում։ Եթե նախապես ծրագրված էր տարեկան թողարկել մոտավորապես 20,000 Panamera, ապա ընթացքում պարզ դարձավ, որ այս թիվը հեշտությամբ կարող է Porsche-ն իրականացնել, եւ ավելին այս տարիների ընթացքում նրանք կերակատարել են իրենց պլանը, վաճառելով շուրջ 100,000 Panamera։ Նոր Panamera-ն ստացել է արտաքին աննշան փոփոխություններ, որոնցից ամենաակնառուն առջևի լուսարձակներն են, որոնց ներքին հատվածը կլորացվել է 2012 թվականի աշնանը Փարիզի ավտոսալոնում ցուցադրված Panamera Sport Turismo կոնցեպտուալ մեքենայի ոճով։ Արտաքին թեթև դիմահարդարումը ներառել է նաև առջևի և ետևի բամպերները, կանգազդանշանները, բեռնախցիկի բացման եղանակը և մի քանի այլ մանրուքներ։ Սալոնում ընդհանրապես փոփոխություններ չկան, եթե հաշվի չառնենք 15 սանտիմետրով երկարացված տարբերակը էքզեկյուտիվ անվանումով, որին կանդրադառնանք քիչ ավելի ուշ։ Սակայն Panamera-ն ստացել է նոր համալրումներ տեխնիկական առումով, որոնք շատ հետաքրքիր են իրենց բնութագրով։ Այսպես Panamera S և լիաքարշակ 4S տարբերակների վրա այժմ ոչ թե 4.8 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մոխոցային ատմոսֆերային շարժիչը 400 զիաուշ հզորությամբ, այլ 6 մոխոցային վեաձև շարժիչ 3 լիտր տարողությամբ, որի կրկնակի տուրբոներ մղիչները ապահովում են 20-ով ավելի 420 զիաուշ հզորություն և 20-ով ավելի 520 նյուտոն մետր պտտող մոմենտ։ Միևնույն ժամանակ այն 18%-ով ավելի խնայող է և 100 կիլոմետրին ծախսում է 7.2 լիտր վառելիք։ Քաղաքային փոքրալիտրաժ հեչբեքին բնորոշ այս տպավորիչ ցուցանիշը, հիշեցնեմ, պատկանում է 420 ձիաուժանոց ներկայացուցչական Porsche-ի բնութագրմամբ 4 դռնանի Grand Turismo-ին, որը 100 կմ/ժ արագությանը կարող է հասնել ընդամենը 4.8 վայրկյանում և որի առավելագույն արագությունը հավասար է 286 կմ/ժ։ Թարմացված Panamera-ն համալրվել է մի նոր տարատեսակով ևս, որն ընկերության հավաստիացմամբ առաջին, այսպես կոչված plug-in, վարդակից սնուցվող լյուքս դասի հիբրիդային մեքենան է։ Նախկին հիբրիդային տարբերակից նոր Panamera SE Hybrid-ը տարբերվում է նրանով, որ կարող է լիցքավորվել սովորական կենցաղային վարդակից ընդամենը 4 ժամվա ընթացքում, կուտակելով 36 կիլոմետր ճանապարհ անցնելու էներգիա։ Հիմա մենք նստել ենք հիբրիդային տարբերակի վրա, միացրել ենք շարժիչը, բայց բացարձակապես ձայն չի լսվում և հիմա շարժենք առաջ։ Հա, շարժում ենք առաջ, ընդհանրապես ոչ մի ձայն չկա և մենք միմիայն էլեկտրական շարժիչով ենք շարժում։
Սակայն մինչ այդ իմ գործընկերն արդեն հասցրել էր համարյա լրիվ պարպել լիթիում իոնային մարտկոցների էներգիան և մեքենան ավտոմատ կերպով միացրեց բենզինային շարժիչը։ Այս պահին մենք երթևեկում ենք և հիբրիդային ռեժիմով, այսինքն աշխատում է և բենզինային շարժիչը և էլեկտրական շարժիչը։ Տվյալ դեպքում բենզինային շարժիչը աշխատում է և մեքենայի անիվները պտտելու և էլեկտրական շարժիչին լիցքավորելու համար։ Քիչ ավելի ուշ, երբ էլեկտրական շարժիչը արդեն լիովին կլիցքավորի, հնարավոր կլինի արդեն մեքենան վարել միայն էլեկտրական ռեժիմով։ Սակայն այժմ այդ ռեժիմը իհարկե մեծ հասանելի չի, քանի որ մարտկոցի մեջ բավականաչափ էներգիա չկա։ Երբ որ բավականաչափ էներգիա կա մարտկոցներում կուտակված, դա կարող է ավտոմատ կերպով բենզինային շարժիչը անջատել և անցնել լիովին էլեկտրական ռեժիմին։ Հիմա վարենք և տեսնենք, թե ինչպես է այդ ամենը իրականանում։ Հիբրիդային Panamera-ի ուժային համակարգը բաղկացած է 3 լիտր աշխատանքային ծավալով 333 ձիաուժանոց վեաձև 6 մխոցային բենզինային և 95 ձիաուժանոց էլեկտրական շարժիչներից, գումարային 416 ձիաուժշզորությամբ։ Սա Panamera SE և 4SE այն նույն խնայող տուրբոբենզինային շարժիչն է, որի հզորությունը 420-ից իջեցվել է 333-ի։ Սակայն էլեկտրական շարժիչի հետ մեկտեղ այն ընդամենը 4 ձիաուժով է զիջում նրանց։ Հիմա այս պահին շարժիչը ընդհանրապես անջատվել է, քանի որ մենք կանգնած ենք և աշխատում ենք ստոպ ենդ գո տարբերակը, այսինքն իզուր տեղը կանգնած իրավիճակում բենզին չի այրվում։ Մի փոքր սեղմում եմ գազի հոտնակը և սկզբից էլեկտրական շարժիչի օգնությամբ, այնուհետև նրան միացավ նաև բենզինային շարժիչը և մենք շարժվեցինք առաջ։ Վարման ընթացքում, երբ բենզինային շարժիչն է աշխատում, համարյա ոչ մի բան չի հուշում մեքենայի հիբրիդային բնույթի մասին։ Մեքենան նույնքան բռնկուն է, որքան այս տարբերակը։ Հիշեցնեմ, որ հիմա բենզինային շարժիչը նաև սնուցում է էլեկտրական մարտկոցներին և այստեղ ցուցադրում է, որ մենք կուտակել ենք 4 կիլոմետրի էլեկտրական շարժիչով շարժվելու ճանապարհ։ Այսինքն մենք կարող ենք 4 կիլոմետր վարել միայն էլեկտրական շարժիչի օգնությամբ։ Քիչ ավելի ուշ այս թիվն իհարկե ավելի կմեծանա։ Panamera SE Hybrid-ը 100 կմ/ժ արագությանը հասնում է 5.5 վայրկյանում և ունի 270 կմ/ժ առավելագույն արագություն։ Porsche-ին վայել ցուցանիշներ, որոնք սակայն անհավատալի են թվում մեքենայի ծախսած վառելիքի համեմատությամբ։ Porsche-ի պաշտոնական բնութագրերի մեջ գրված է մի այսպիսի թվանշան 100 կմ ճանապարհ անցնելու համար Porsche SE Hybrid-ը ծախսում է ընդամենը 3.1 լիտր բենզին։ Կարծում եմ այս թվերը չափազանց տպավորիչ են, 3.1 լիտր վառելիք 100 կիլոմետրին, և սա գերմանական սպորտային մեքենայի Porsche-ի ցուցանիշն է։ Մենք իհարկե չենք կարող այդպիսի ցուցանիշ գրանցել, քանի որ այդպիսի մտադրություն չունենք և այդ ցուցանիշին հասնելու համար պետք է որոշ միջոցներ ձեռնարկենք։ Օրինակ, կոնդիցիոները անջատենք, որն այս շոկի պայմաններում մեղմասած խելամիտ չէ։ Բացի այդ, մեզ ավելի շատ հետաքրքրում է հիբրիդի աշխատանքի մեխանիզմը, իսկ ռեկորդային ցուցանիշի թող հասնեն մեր գործընկերները, որոնցից մեկին կազմակերպիչների հավաստիացմամբ հաջողվել էր 100 կիլոմետրին ծախսել ընդամենը 2.8 լիտր բենզին։ Իսկ մենք կարող ենք վարել խառը ռեժիմով, տեղ-տեղ կտրուկ առագանալ, որ ընթացքում շարժիչի բարձր պտույտներին օգտագործել նաև էլեկտրական շարժիչի հզորությունը, իսկ ընթացքում էլ կուտակել էլեկտրական էներգիա լիթիում իոնային մարտկոցներում։ Ահա 11 կիլոմետրի ճանապարհ մենք ունենք անցնելու էլեկտրական ռեժիմով և փորձենք հիմա շարժվել միայն էլեկտրական շարժիչների օգնությամբ։ Դրա համար պետք է e-charge ռեժիմից անցնել e-power ռեժիմին։ Հիմա սեղմենք e-power կոճակը և տեսնենք, թե ինչ կլինի։ Մի անգամից շարժիչը անջատվեց և ինձ մոտ արդեն երևում է, որ
մենք միայն էլեկտրական շարժիչների օգնությամբ ենք շարժվում։ Դրսից լսում է թերևս միայն ավտոդողերի եւ քամու ձայնը։ Այնպես է տպավորությունը, որ ինչ-որ բան կատարվել շարժիչի հետ եւ շատ լուր է այստեղ ավոք համարյա չկա։ Շատ անսովոր է սեղմել գազի ոտնակին եւ կտրուկ արագանալ միևնույն ժամանակ չլսելով շարժիչի ձայնը։ Լիովին էլեկտրական ռեժիմով կարելի է անցնել մինչև 36 կիլոմետր ճանապարհ, այդ ընթացքում զարգացնելով մինչև 135 կիլոմետր ժամ առավելագույն արագություն։ Հակայն մենք պետք է մտածենք նաև մեր հաջորդ լրագրողի մասին, որը կնստի այս մեքենան, այդ պատճառով էլեկտրական ռեժիմից հիմա ես կանցնեմ հիբրիդային ռեժիմին, մյուս ռեժիմին, որպեսզի որոշակի էլեկտրականություն կուտակենք նաև մեր հաջորդ ընկերոջ համար, այնպես որ սեղմենք կրկին իչարջ կոճակը և տախոմետրի սլակը անմիջապես բարձրացավել է, որը ազդարարում է, որ բենզինային շարժիչը ևս միացավ այդ աշխատանքին։ Բացի այդ, որոշակի արդեն աղմուկ կա, այսինքն բենզինային շարժիչի ձայնը այժմ արդեն կոնկրետ ես լսում եմ։ Բարելիքի խնայման համար հիբրիդային տարբերակն ունի ոչ թե 7, այլ 8 աստիճանով ավտոմատ փոխանցումատուպ, որը ղեկավարվում է նաև ղեկանիվի եթևի բռնակների օգնությամբ։ Հիբրիդի վրա առկա են բոլոր այն սպորտային միջոցները, որոնցով օժտված են մյուս բենզինային տարբերակները, և վարման հաճույքի տեսակետից հիբրիդը ոչինչով չի զիջում նրանց։ Այս ընթացքում մենք հավաքեցինք 15 կիլոմետր ճանապարհի էներգիա։ Ու կարծում եմ մեր հաջորդ ընկերը մեզնից գող կլինի։ Անավանդ որ արդեն հասնում ենք 3 կիլոմետրից կհասնենք մեր հյուրանոցին։ Բացի բենզինային շարժիչից, որը նաև գեներատորի դեր է կատարում էլեկտրական շարժիչների համար, Panamera SE Hybrid-ը կարող է էլեկտրականություն կուտակել նաև սովորական էլեկտրական ցանցից։ Արդյունաբերական վարդակից 2.5, իսկ կենցաղային վարդակից 4 ժամվա ընթացքում։ Հիբրիդային Panamera-ն իր եղբայրակից մոդելներից առանձնանում է դեղնականաչավուն մակագրություններով։ Հիբրիդային Panamera-ն, պետք է ասել, հիանալի տպավորություն թողեց։ Porsche-ին հաջողվել է մեկ մեքենայի մեջ միավորել և սպորտային վարման հաճույքը, և վարելիքի աննախադեպ տնտեսումը, համեմված բնապահպանական ժամանակակից տենդենսների հետ։ Սակայն մեզ սպասում է էքզեկյուտիվ տարբերակը, որն առաջարկում է ոչ միայն 4S մոդելի, այլ նաև top model turbo-ի վրա։ Հիմա կտեսնենք, թե ինչ առաջարկում Porsche-ի այս նորույթը։ Սիրելի բարեկամներ, հիմա մենք գտնվում ենք Porsche Panamera turbo-ի սալոնում, սակայն այստեղ բավականաչափ ընդարձակ է։ Սա Panamera-ի նոր տարբերակն է էքզեկյուտիվ անունով, որը սովորական Panamera-ից տարբերվում է ընդամենը 15 սանտիմետրով, 15 սանտիմետր, որոնք ավելացել են վարորդի նստատեղից մինչև ուղևորի նստատեղը եղած հատվածում։ Երկարացված թափքով Panamera-ն ինքնաթիռային բիզնես դաս է հիշեցնում և թվում է, թե ուր որ է կհայտնվի գեղեցկուհի ուղեկցորդուհին և շամպայն կառաջարկի։ Արագընթաց սպորտ լիմուզինը խոյանում է առաջ, անխռով կուլ տալով հերթական կիլոմետրը, իսկ ետևում միանգամայն խաղաղ է և բազմաց հարմարավետ նստատեղին կարելի է հանգստանալ կամ զբաղվել գործերով։ Ինչպես Ղազախստանցի ընկերը վարում է մեքենան, ես նստած եմ ետևում և, այսպես ասենք, շեֆի կարգավիճակում եմ։ Քանի որ շեֆի կարգավիճակում եմ, այստեղ ամեն ինչ ստեղծված է, որպեսզի երկար ճանապարհը որքան հնարավոր է արագ և հարմարավետ անցնի։ Ինչ ունենք մենք ետևի նստատեղում։ Իհարկե 15 սանտիմետրով երկարացված միջնամաս և այստեղ ոտքերի համար բավականաչափ արդեն մեծ տարածություն կա, բացի դրանից այս նստատեղի ետևում ունենք այսպիսի մի փոքրիկ սեղանիք, որի վրա կարելի է դնել նոթբուքը և աշխատել ճանապարհին։ Ձյունաճերմակ սալոնում գտնվելը շատ հաճելի է և դու զգում ես քեզ ինչպես մեծահարուստ մի բիզնեսմեն, որը իր գործերով ուրեմն սլանում է մի քաղաքից դեպի մյուս քաղաքը իր բարձրավարորդի հետ։
Որպես հավելյալ սարքավորումներ Panamera Executive-ի վրա վարորդի եւ արչեւի ուղևորների նստատեղերի ետնամասերին կարող են տեղադրվել նաեւ մոնիտորներ։ Իսկ սիրելի երաշխիության իդեալական հնչողությունը կապահովի բարձրակարգ Burmester Magnus-ի աուդիոհամակարգը։ Սակայն ժամանակն է տեղափոխվելու վարորդի նստատեղ, քանի որ շեֆի կարգավիճակում պետք է լինի նաեւ իմ Ղազախստանցի գործընկերը։ Եթե ու նստելուց հետո, արդեն ես հիմա բաղորդի նստատեղին եմ, եր հիմա տեսնենք, թե Porsche Panamera Turbo-ն ինչ-որ առանձնանում։ Պետք է խոստովանել, որ երկարացված տարբերակը վարելիս համարյա տարբերություն չի զգացվում։ Ավելյալ 15 սանտիմետրի գոյության մասին հիշում ես միայն ետ նայելիս և շրջադարձ կատարելիս։ Մնացած դեպքերում համենայն դեպս տուրբո տարբերակի վրա ոչնչով չի զգացվում երկարացված թափքի և դրա հետևանքով 100 կիլոգրամով ծանրացած քաշի ազդեցությունը։ Ճիշտ է, էկզեկյուտիվ տարբերակը 100 կիլոմետր ժամ արագությանը հասնում է 4.2 վայրկյանում, որը ստանդարտ տուրբոյին զիջում է ընդամենը 0.1 վայրկյանով, սակայն գործնականում այդ չնչին տարբերությունը չի զգացվում, մանավանդ որ երկու տարբերակների առավելագույն արագությունը նույնն է՝ 305 կիլոմետր ժամ։ Ել չեմ ասում, որ էկզեկյուտիվ տարբերակի վրա առկա է նաև Porsche-ի մեկնարկի Launch Control համակարգը, որի շնորհիվ հնարավոր է տեղից փոխվել հնարավոր առավելագույն արագացումով, առանց անհարկի տեղապտույտի։ Հիմա փորձենք տեսնենք, թե Porsche-ի վրա աշխատում է արդյոք Launch Control համակարգը։ Դրա համար հարկավոր է կանգնել, ձախոտքը դնել արգելակի վրա և գազի ոտնակը ավելացնել մինչև 3000 4.2 վայրկյան և 2 տոննայանոց հսկա լիմուզինը սպորտ մեքենայի թեթևությամբ հասնում է 100 կիլոմետր ժամ արագությանը։ Եվս 10 վայրկյան և այդ ցուցանիշը կհավասարվի 200 կիլոմետր ժամի, ու այդպես շարունակ մինչև 305 կիլոմետր ժամ առավելագույն սահմանագից։ Panamera Turbo-ն պահպանել է իր ավանդական 8-մխոցային 4.8 լիտր աշխատանքային ծավալով շարժիչը։ Turbo շարժիչը իհարկե որոշակի կատարելագործման է ենթարկվել, և այժմ նրա նախին 500 ձերին ավելացել են ևս մի քանի տասնյակը։ 520 դիաուժանոց Porsche Panamera Turbo Executive-ը իր մեջ միաձուլել է արագընթաց սպորտ մեքենայի կառավարելիությունն ու բարման հաճույքը թանկարժեք լիմուզինի հարմարավետության հետ։ Պետք է խոստովանեմ, սակայն, որ ինձ շատ ավելի հաճելի է վարորդի նստատեղում գտնվելը, քան ետևի նստատեղին։ Ուստի ես կրկին ընտրում եմ ստանդարտ անիվային բազայով տուրբո տարբերակը մեր հետագա վարման համար։ Մինչև տուրբո S տարբերակի հայտնվելը տուրբոն կգլխավորի նոր Panamera-ի մոդելային շարքը՝ ինքնավստահ, խրոխտ կեցվածքով և պորտքուն խառնվածքով։ Նրան սազական է թե կայուն հարմարավետ երթևեկը, թե կտրուկ սպորտային վարումը, որի համար այն լիովին սարքավորված է Porsche-ի ֆիրմային համակարգերով։ Խոթամղիչ ակտիվ կախոցներից մինչև մրցարշավային ռեժիմով աշխատող ավտոմատ փոխանցումատուպը։ Փոխանցումատուպն այստեղ հայտնի PDK 2 կցորդ միջով ավտոմատ փոխանցումատուպն է 7 աստիճանով, որն իհարկե ունի նաև ձեր կառավարման ռեժիմ և բռնակի օգնությամբ և ավեկանի վրա և ետևում գտնվող այս կոճակների օգնությամբ։ Տուրբոն ինքնավստահ և անխռով սուրում է առաջ, իսկ ես ընթացքում փորձում եմ տարբեր ռեժիմներ։ Ամորտիզատորներն եմ մեղմացնում կամ չորացնում, անցնում եմ փոխանցումատուպի սպորտային կամ ձեռքի կառավարման ռեժիմին, ուժեղացնում կամ թույլատրում եմ քլաթուցիչի խրխոս ձայնը, մի խոսքով ամբողջովին ըմբոշխնում եմ տուրբոյի գրակոտ և գերկայուն ընթացքը։ Վախոսներն ունեն մի քանի ռեժիմ՝ սպորտ և սպորտ պլյուս տարբերակներում, վախոսների աշխատանքը գնալով ավելի կոշտանում է, սակայն այս ռեժիմներում բացի վախոսներից նաև փոխանցումատուպի աշխատանքը և գազի ոտնակը նույնպես ավելի կտրուկ են դառնում և ամբողջությամբ հնարավոր է լինում վայելել Porsche Panamera-ի ընթացքը։ Մեր արագությունը այժմ 130 կմ/ժ է,
Սակայն եթե ցանկանում ենք վազանց կատարել, ապա գազի ոտնակը միջև վերջ սեղմելու դեպքում մենք կստանանք ակնթարթային արագացում։ Մոտավորապես այսպես։ Երկու 97 կիլոմետր ժամի վրա ուղաձիգ հատվածը վերջանում է եւ ես ստիպված արգելակում եմ։ Սակայն առանց դույզն ինչ կասկածի, որ 305 կիլոմետր ժամ առավելագույն արագությանը Panamera Turbo-ն կհասներ նույնքան ինքնավստահ եւ անհաղորդող։ Այդպիսի ֆենոմենալ հանգստությունն էլ հենց գայթակղեց ինձ այս անխոհեմ արարքի համար, բայց իդեալական ճանապարհն ու Porsche-ի անսասան կեցվածքն իրենց գործնարեցին։ Ավելի ուշ, երբ ես ստապ գնահատեցի այս արարքը, հասկացա, որ չափն անցել եմ, սակայն շատ դժվար է դիմանալ, երբ քո տրամադրության տակ աննախադեպ կարողություններով մեքենա է։ Մեքենա, որի ստեղծման համար հազարավոր պայծառ ուղեղներ են աշխատել, որպեսզի ահա այսպիսի թեթևությամբ այն կարողանա սանձել արագությունը։ Միթե սա չէ առաջընթացի տրամաբանությունը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը, առայժմ։